Vorblatz hazaravor vorpesh 1915 թվականի ցեղասպանությունը մտավ յուրաքանչյուր հայի տուն։ Այժմ ցեղասպանությունից 108 տարի անց դժվար է գտնել մազապուրտ եղած հայերի։ Նրանք չկան, բայց կան պատմություններ, որոնք գրի են առնվել, որպեսի պատմությունը փոխանցվի սերնդե սերունդ։ Արուս Մկրչյանը մոր կյանքի պատմությունն է գրի առել։ Իմ ծնողները եղել են շատ հետաքրքիր կերպարներ, ունեցել են իրենց պատմությունը, խորհրդավոր պատմությունը։ Ժամանակաշրջանի մեջ իրենց պատմությունը ժամանակաշրջանի մեջ էր, այսինքն նրանք ապրում էին այնպես, ինչպես թելադրում էր ժամանակաշրջանը, սոցիալիզմ, եվերնի հետևանքներ և այլն։ Մոր մասին հիշողությունները հատիկ-հատիկ ժողովել ու ամփոփել է մեկ պատմության մեջ։ Ասում է՝ գյուղի ամենագեղեցիկ աղջիկը կարողացել էր ամուսնանալ Երևանից եկած խրճիթվարի հետ։ Միշտ հետաքրքրում էր ինձ, ինչի է մայրս այդքան դժվարությունների մեջ անընդհատ ցանկանում երեխաներ ունենալ։ Եվ մենք 5 աղջիկ, 6 դեռ, մեկը սովից մահացավ, սովի տարիներ էին, 2 տղա, և դեռ մայրս նորից էր ձգտում էլի երեխաներ ունենալ։ Զարմանալի նաև, երբ որ մեծացա, սկսեցի ավելի խորությամբ հասկանալ, ինչու էր մայրս այդքան շատ երեխա ցանկանում մանալ։ Եղերնի ժամանակ գերդաստանը կորցրած որբի համար իր գերդաստանը ստեղծելուց բացի շատ երեխաներ ունենալը Թուրքիից վրեժխնդիր լինելու տարբերակ էր։ Հանդիմանում է հայրս մորս, ասում է՝ դու Երևանից եկել ես, տականկողնում քնել ես, ես որբ եմ եղել, որբ, որբի ճակատագիր, այդպես էլի, այդ ամբոստանալը։ Տիկին Արուսը հասուն տարիքում է միայն հասկացել մոր յուրահատուկ փիլիսոփայությունը։ Մայրս գնում էր իր նպատակին, պիտի երեխա ունենամ, և ոչինչ չէր ասում։ Հայրս ասում էր՝ բավական է, ի վիճակի չենք կարող, դժվարություններ են, մեղք ես դու, չէ որ չէ, պետք է ունենամ։ Եվ գործողությունների ընթացքը այնպես գնաց, որ հիմա ավելի լավ խորությամբ եմ հասկանում, թե ինչ նպատակներ ուներ մայրս, ինչ էր ձգտում։ Հետագայում Արուս Մկրչյանն իր ընտանիքի պատմությունը վեր է ածում թատերական ներկայացման սցենարի, որը հաջողությամբ բեմադրվում է իր որդու Գևորգ Ընծա Բաբախանյանի կողմից։ Այս կյանքն էլ թռավ գնաց։ Ապրեք երեխեք ջան, հիշապատ եթե նկարները կբերեմ։ Լամպը փչիր տրագի կոմեդիայի գլխավոր դերը ի սկզբանե նախատեսված է եղել այլ դերասանի համար, բայց սցենարի հեղինակը պնդել է, որ մոր դերը թորնուհին խաղա։ Հիմա դերաբաշման հարցն է, մորս կերպարը, ես ուզում եմ, որ անպայման թորս խաղա, փոքր տղայիս աղջիկը, Լոլան, շատ ներկայացումներում խաղացել էր, ես հավատում էի, այստեղ մի նուրբ խնդիր կար, բարբարը, ինքը չէր դժվար, ես ասեցի դու պետք է խաղաս, իհարկե Գևորգը, Գրիգորը մի քիչ համակարծիքի չէին, կկարողանա արդյոք բարբարը հաղթահարի, չէ, պիտի անպայման ինքը խաղա, չէ, ինքը ես երազում եմ, որ թորս խաղա, մորս կերպարը։ Կլեն է ինգեն, այդ գերմանացիներն ասում էին, որ մասնագետներին չեն սպանում, դե ես էլ խաբեցի, ասեցի, որ նկարիչ եմ, կանչեց մոտը, տվեց ինձ մատիտը, թուղթը ու ասեց շանես նկարի, եթե լավ նկար ստացվեց, չեմ սպանում։ Խոչը սպանավ։ Հիմա հոր ու մոր կյանքը տեսնելով բեմից ներկայացման տեսքով և հպարտություն և ցավ է ապրում Տիկին Արուսը։ Դա միայն իմ ընտանիքի պատմությունը չէ, դա համազգային, համամարդկային և համազգային պատմություն է։ Դրա համար ցանկություն առաջացավ, դա երազանք էր ինձ համար թղթին հանձնել, այդ պատմությունը թղթին հանձնել և դրանով ոնց որ ուղերձ իմ ազգին, իմ ժողովրդին, որ շատ երեխաներ ունենան, ազգը շատ ասնեն, լացելը ձև չի, լաց ու կոծը ձև չի, մենք պետք է ուղղակի հզորացնենք։
Քանի հազար նման պատմություններ կան, որոնց մասին մենք չենք լսել, բայց արհավիրքի ցավը մեր գենոֆոնդում է։ Հիմա ասում է հոգիս խռովված է, նրա հորդորը մեկն է՝ միավորվել, չպարակտվել, մեր թշնամին մեր մեջ չէ։ Իսկապես հոգիս, որպես հայկին, հայ մայր, հայ տատիկ, խռովված է հոգիս։ Այ որ ասում եք, հարցը տվեցիք, լաց զգալիս է, լաց ուզում եմ բարձրաձայն լացել և կոչ անել իմ ազգին, իմ բոլոր գրագետ, կարևոր չի, վերևիններին, ներքևիններին, բոլորին համերաշխության կոչ եմ ուզում անել։ Եվ քանի որ ես չգիտեմ իմ ասածները, տեղ հասնում է, չի հասնում, ինչքանով եմ կարողանում օգտակար լինել, դրա համար ամբողջ իմ զգացումները, իմ մտահոգությունները, իմ ցավ եմ ապրում։ Դրա համար էլ թղթին է հանձնում մտքերը հավատով, որ եթե ձայնը չհասնի ժողովրդին, գիրը կմնա որպես խորհուրդ։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։